Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Հարկ Աստծուն այսօրվա համար էլ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս քանչելի երկերով փառաբանության համար, այս վերջերս մի տեղ էի եւ հարցնում էի այդ մարդկանց, ասում եմ, «Եղել է, որ դուք ձեր կյանքում երգում եք»։ Մեծամասնությունը ասացին, «Չէ, մենք չենք երգում»։ Ոնց որ թե ամոթ է հիմա երգելը։ Ես հիշում եմ տարիներ առաջ այդ հարսանիքներում տարբեր տեղեր միշտ ովքեր գնում էին հարսանիք, հենց մեծերն էին, չէ՞, երգում, մեծերը երիտասարդներով, ասմունքումերով երգում էր։ Հիմա ամեն ինչը փոխվել է, հիմա մի հոգի մարդ է վարձում, վճարում են, ժողովրդը գալիս խելոք նստում է սեղանների շուրջը, հա, ինքը ամեն ինչը անցկացնում է, ուրախանում է, չգիտեմ, սրտած տեղ կեղծ, այդ իրա խնդիրն է, ու մարդիկ այդպես նորից ելնում գնում են տուն առանց ուրախանալու, առանց ինչ-որ բան։ Բայց առաջ այդպես առիթներին մարդիկ իրանց շնորհներն ու տաղանդներն էին ցույց տալիս։ Մի ծանոթ տարիքով մի ընկեր ունենք, ինքը շատ ուժեղ ակարդիոն նվագող էր եւ հարսանիքներից մեկում այդպիսի մի երիտասարդ, որ ակարդիոն էր նվագում, լսում է, որ այդ մարդը մաեստրո է։ Ու սկսում է քնձից ախտալ, նայում արտաքին տեսքին, սկսում է դատել, ասում է, «Այս մորուքով, այս անթերաշ մարդը ինչ մաեստրո պիտի լինի»։ Եվ ասում են, «Ինչ կլինի, գործիքը տուր, թող այս մարդը մի բան նվագի, շատ լավ նվագում է»։ Այս երիտասարդն էլ այդպես քնձից ախտալով, ակարդիոնը, եթե գիտեք, աջ կողմով այդպես նոտաներն է, ձախ կողմով բացել են, ասում այդպես գործիքա, որ նվագում են, ինքը գլխի վրա շրջած, այսինքն աջ կողմը ձախ կողմի վրա, ձախ կողմը աջ կողմի վրա, գործիքը տես դնում այդ թերչ մարդու գիրկը։ Եվ սենց նայում է ժպտալով, որ հեսա ամոթապարտ կլինի, եւ այս մարդը սկսում է ատես նվագել։ Ու երբ որ նվագում երկում վերջացնում է, այս երիտասարդը մոտենում, շատ այդպես ազդված ներեգություն է խնդրում, ասում է, «Իրոք, դուք մեծ վարպետ եք, ինձ շատ կներեք, էլի, որ ես ծաղրեցի ձեզ»։ Ու այդ իրա շատ մեծ դաս է լինում այդ ջահելին, որ ինքը այլևս արտաքինից չդատի, այլևս մարդկանց չնայի, ասի, «Էսի ահելա, ջահելա»։ Ինչ է ես ասում, սիրելիներ, եկեք չհամաչենք իրարից։ Մեր երկպարակցության մեջ մի լավ օրենք կա, ով որ երկը չգիտի, մենք միշտ ասում ենք, ինչ անի, մզմզը, մտքիդ մեջ մզմզը ատեն, արդյունի ինչը։ Ես էլ, որ եկել եմ երկպարակցում, չեմ կարողացա երկեմ ոչ մի երկ, ըտենց մզմզալով, լսելով, սխալ, ճիշտ և այլն երկել ենք, մենք երկերով փառաբանում ենք Աստծուն, ու իրոք շատ է եղել պատգամից առաջ իմ սիրտը լցված է ինչ-որ հարցով, ինչ-որ խնդիրով, եւ երբ որ երկել փառաբանել ենք Աստծուն, մեր սրտի մեջ իրոք խաղաղություն է, սա աստվածային մի բան է, սիրելիներ, սա նույնպես աստվածային այցելություն է մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Ես այսօր մի փոքր պատգամ պետք է Սուրբ գրքից ընթերցենք, եկեք մեր սրտերի մեջ էլ աղոտ քանենք, որ այսօրվա խոսքը ոչ միայն մեր հոգու, այլ նաև այստեղ գտնվողների շատերից համար ֆիզիկական բժշկության, առողջության համար լինի, որովհետև Տիրոջ խոսքը ոչ միայն հոգու կյանքը, այլ նաև ֆիզիկական կյանքը, եթե մենք պահում ենք այդ խոսքը մեր կյանքի մեջ։ Պետք է կարդանք ծննդոց գրքից, բայց մինչև ընթերցելը մի հարց եմ ուզում տամ բոլորիս։ Երբ որ մեր ծնունդն է լինում, անկեղծ ասենք, ուրախ ենք, թե տխուր ենք լինում, երբ որ ձեր ծննդյան օրն է գալիս։ Ինչ ես տխուր օրինակ։ Որ ծնունդը տա, մի րոպե լսենք, որ ծնունդը տա, դրա համար ես տխրում, թե… Ահա, դու միշտ տխրում ես, ով ա բա ուրախ լինում իր ծննդյան օրը։ Ուրախությունը ինչքան ա տևում։ Այդ մի երկու օրը, ծնունդը հենց անցնում է, էլի տխուր ես լինում։ Սովորական, ապրես, ասա, ուրախ ենք, ապրես։ Իրականության մեջ, սիրելիներ, շատ առիթներ ա լինում մեր կյանքում, որ ուրախանում ենք, եւ Աստվածաշունչ Մատյանը սկսում է մի գրքով, որի անունը կոչվում է ծննդոց, ամեն ինչի ծնունդը, այսինքն, ոնց որ այսօր մեր սարքից եղբայրը աղոթեց, որ բնության ամեն ինչով Աստված մեր հետ խոսում է, այս ամեն ինչի ծնունդը Աստված ինչ արեց, սիրելիներ, երբ որ ստեղծեց, արարեց, տեսավ, որ ամեն բան բարի է, եւ հետո ում արարեց, ում ստեղծեց, մարդուն, չէ՞,
Ադամին ու Եվային եւ դրեց դրախտի պարտեզի մեջ եւ պատվեր տվեց, որպեսզի նրանք ամեն ծառից ուտեին, բացի մեկ ծառից, որը նրանք արգելված էր անգամ դիպչել։ Եվ փորձելու ենք միասին ընթերցելով Աստծո խոսքը, ծննդոց գիրքը, շատ հետաքրքիր մի գաղտնիք իմանանք Սուրբ գրքից, սիրելիներ։ Թեպետ որոշները կարող է իմանաք այս բանը, բայց ուզեմ եւս մեկ անգամ անդրադարձ անենք։ Ուզեմ ընթերցենք Երորդ գլուխ 14-րդ տնից։ Աստծո դատաստանը, երբ որ մարդը մեղկագործում անհրաժանդություն է անում եւ Աստված սկսում է դատաստան որոշում կայացնել մարդուն եւ օծին։ Եվ Տեր Աստվածը օծին ասեց. Այս անելու համար բոլոր անասուններեն եւ դաշտի բոլոր գազաններեն անիծյալ լինես։ Փորիդ վրա քայլես ու կյանքիդ բոլոր օրերը հող ուտես։ Քո ու կնոջ մեջտեղ, քո սերնդիդ ու նրա սերնդի մեջտեղ թշնամություն պիտի դնեմ։ Նա քո գլուխդ պիտի ճախճախե, եւ դու անոր գարշապարը պիտի խայթես։ Եվ կնոջը ասաց. Քո ողությանը ցավերը խիստ պիտի շատացնեմ, ցավով զավակ ծնանես, ու երկանը թնազանդ լինես, ու անիկա քո վրա իշխե։ Եվ Ադամին ասեց, որովհետև դու քո կնոջ խոսքը մտի կարեցիր, եւ այն ծառից կերար, որի համար պատվիրեցի քեզ, ասելով. Չուտ ես անիկա, երկիրը քո պատճառովդ անիծյալ լինի, կյանքի բոլոր օրերի մեջ նեղությունով ուտես անկե, փուշ ու տատաս բուսցնե քեզ, եւ դաշտի խոտը ուտես, երեսիդ քրտինքով ուտես քո հացը, մինչև գետին դառնալը, որտեղից առնվեցար, քանզի հող էիր դու ու հող պիտի դառնաս։ Ադամ իր կնոջ անունը Եվա դրեց, որովհետև ամեն կենդանություն ունեցողների մայրն էր նա։ Եվ Տեր Աստված Ադամին ու նրա կնոջը Տաշիե հանդերձ ներշինեց ու նրանց հավցրեց։ Ամեն։ Երբ որ կարդում ենք այս հատվածը, շատ հետաքրքիր է, որ Աստված թվում է, թե անեց դա տալիս, դատաստանը անում, հա, մարդկանց, բայց այս դատաստանի մեջ մի սքանչելի բարի լուր կար, որ ինքը կարծես թե տալիս է մարդկանց փրկության մի ձև, փրկության ճանապարհ, միակ մի ճանապարհ։ Հիշում ենք, Ադամն ու Եվան սիրելիներ, երբ որ ստեղծվեցին, իրենք որ այդ բնության ամեն պտուղից պետք է ուտեին, իրենք չէին ուտում, որ ապրեին, իրենք անմահ էին։ Մինչև իրանց մեղ գործել Ադամ ու Եվան անմահ էին, իրանք կարիք չունեին ուտեին, որ երկար ապրեին։ Ուտելը իրանց ֆիզիկական մարմնի կենսաբանական այս փոխազդեցության համար էր, բայց ոչ թե կյանքի ապրելու համար։ Եվ մենք տեսնում ենք, որ մեղքից հետո, երբ որ նրանք մեղք են գործում, որովհետև Աստված ասել էր, որ ուտես, պիտի մեռնես, մենք տեսնում ենք, որ Ադամն ու Եվան պիտի մահանային, բայց չմահացան։ Իրանք հոգեպես մահացան, սիրելիներ, որովհետև Աստծո պատվիրան են խախտել, նաև մահացան ֆիզիկապես։ Բայց մենք, երբ որ կարդում ենք, տեսնում ենք, Ադամն ու Եվան ֆիզիկապես էլ չեն մեռել, ոնց որ թե ապրում են, որովհետև հետո, երբ որ կարդանք 22-րդ տնից, տեսնում ենք, որ Ադամին ու Եվային Աստված ինչ է անում, վռնդում է դրախտից դուրս, բա պիտի մեռնեին, ինչ ես վռնդում, Աստված ջան։ Ուրեմն մինչև վռնդելը, սիրելիներ, մի շատ կարևոր բան էր կատարվել, ինչ էր տեղի ունեցել, Աստված զոհ էր արել։ Եվ այդ զոհը, երբ որ Աստված զոհել էր դրախտից դուրս, մենք հետագայում կտեսնենք, թե ինչ հիմքով ենք սա ասում, շատ հավանական է, որ Ադամ ու Եվան տեսել էին այդ զոհը, որովհետև իրանք իրանց կյանքի մեջ ոչ մի անասունի մահ չէին տեսել, իրանք չէին հասկանում ինչ է մահը, որովհետև դեռ ոչ մի մահ չէին տեսել իրենք, մինչև մեղ գործելը։ Բայց հետագայում մեղքից հետո տեսնում ենք առաջի զոհը, որ Աստված արեց, տեսնում ենք ինչ է գրած 21-րդ տան մեջ. Եվ Տեր Աստված Ադամին ու անոր կնոջը Կաշիե հանդերձներ շինեց ու նրանց հագցրեց։ Երկու բան արեց Աստված, շինեց Կաշիե հանդերձները և նրանց հագցրեց։ Մենք տեսնում ենք շատ հետաքրքիր մի բան, դրախտի պարտեզի մեջ Ադամ ու Եվան մինչև մեղ գործել ինչ էին հագած, իրանք Աստծո պարտքն էին հագած, իրանք մեղք էին և չէին ամաչում իրարից։
Բայց երբ որ մեղք են գործում, ի՞նչ են անում, հիշում եք այդ պատմությունը երրորդ գլխի մեջ։ Իրանք փախնում են, թզենի տերևներով իրանք ստացվում են, թաքնվում են Աստծո երեսից, չէ՞։ Բայց քիչ հետո տեսնում ենք, որ այդ թզի տերևները ի՞նչ ա լինում, ինչքան պիտի կանաչ խոտը կանաչ մնա։ Տեսնում ենք չորանում ա։ Եվ Աստված այդ իրավիճակի մեջ, որ մեղավոր մարդը ինքը որոշում կայացրեց, ինչը ինքը միտք բանեցրեց, որ ինչ անեմ, մերկությունը ստացկեմ, իրարից ամաչում էին, իրանք իրանք ձեռքերով շորեր տարեցին։ Բայց քիչ հետո տեսնում ենք Աստված իրանք ուրիշ մի շորը հավցնում, կաշի է շորը հավցնում, սիրելիներ։ Եվ այդ կաշին ինքը վերցնում ա որտեղից Աստված, զոհ ա կատարում, եւ այդ զոհի միջոցով կարողանում ա Ադամին ու Եվային հավցնել։ Այս զոհն է հիմնական պատճառը, որ Ադամն ու Եվան ֆիզիկապես այդ վայրկյանին չմահացան։ Քիչ հետո կտեսնենք, թե այս զոհը շատ ինչքանով ա կարևոր զոհ, սիրելիներ։ Ադամի ու Եվայի վրա սկսեց մահը դանդաղ ներգործել։ Աստծո հրամանը ասվել էր ասել, ուտես պիտի մեռնես, այո, իրանք պիտի մեռնեին, բայց իրանց փոխարեն Աստված ուրիշ մեկին ա սպանում, զոհը անում, և այդ զոհի հանդերձները հասցնելով իրանց, իրանց կյանքը որոշ ժամանակ երկարում ա։ Ադամ ինչքան ապրեց, սիրելիներ, 930 տարի, հիշում եք, բայց ինքը պետք ա միշտ հավիտյան ապրեր։ Բայց տեսնում ենք, որ մեղք գործելուց հետո Ադամը ապրեց 930 տարի։ Քիչ-քիչ որ գալի հասնում ենք մեր օրերը, հա, երբ որ Աստվածաշունչը կարդում ենք, ամենաերկար կյանքի տևողությունը ի՞նչ ա, ինչքան ա սիրելիներ, մաքսիմում 60-70-80, չէ՞, այսօր, գնալով կյանքը կարճացել է, հլը նայեք, 930 տարին որտեղ, 70-80 տարին որտեղ։ Եվ մենք ստեղ մի շատ հետաքրքիր բան ենք բացահայտում, սիրելիներ, պատկերացեք այս բեմը, այստեղից մինչև այստեղ մեր կյանքի տևողությունն է։ Մարդը պիտի մահանա, Ադամը պիտի մահանար, բայց Աստված զոհը անում, որպեսզի իր կյանքը, այդ մահը, որ իր վրա գա, արագ չհասնի վրա, այլ ինչ լինի, տևի 930 տարի։ Լևոնի վրա մահը տևի, ես չգիտեմ ինչ կան, բայց ով որ մահանում ա, այդքան էլ մահանում ա, ժամանակ ա տալիս Աստված, ինչ ժամանակ էր սա, սիրելիներ։ Երբ որ կաշի է հանդերձները հագցնում, ինչ ա անում իրանց, բռնդում ա դրախտից դուրս։ Ինչ ժամանակ էր սա, որ Ադամն ու Եվան միշտ հիշեն, որ Աստծո պատվիրանը խախտելը վատ էր, և իրանք պիտի մեռնեն, ու այլևս պիտի մեռնեն։ Բայց իրանք ժամանակ ունեցան ինչ անելու, ապաշխարելու, դարձի գալու, մոտենալու այդ Աստծուն նորից։ Ինչ ենք տեսնում, ինչ գիտենք, որ ինչ զոհ արեց Աստված, և այդ կաշիները որտեղից վերցրեց։ Երբ որ գնում ենք առաջ չորրորդ գլուխը, կարդալով տեսնում ենք հետևյալը, որ Ադամի որդիներից մեկը ինչ է անում, և դարձյալ անոր Աբել եղբայրը ծնավ, և Աբել ոչխարների հովիվ էր, բայց Կայենը երկիրը մշակում էր, ժամանակ մը հետո Կայեն երկրի պտուղներին տիրոջ ենցաբերեց, և Աբել ինքն էլ ոչխարների Անդրանիկեն ու նրանց պարարտներից մեկը բերեց Աստծուն։ Ուրեմն կարանք մենք հասկանանք հետևյալը, սիրելիներ, որ Ադամը պատմեց իր երեխաներին Աստծո այս կատարած զոհի մասին, և իրանք լավ գիտեին, որ Աստուն մոտենալ ինչով պետք ա լինի, զոհով։ Եվ Կայենի ու Աբելի պատմության մեջ, երբ որ կարդում ենք, սիրելիներ, Աբելը, Կայենը ինչ ա անում, պտուղներից ա, լավագույնն ա տանում Աստուն, բայց ինքը գիտեր, որ Աստծո մոտ ընդունելի ա որը, միայն զոհը։ Ինքը կարար այդ պտուղը տաներ տար աղբորը, փոխանակեր, մի հատ պարար անասուն էլ ինքը վերցնել, և որից ինքն էլ իր հերթին զոհաներ, բայց ինքը տեսնում ենք, որ այդպես չի անում։ Ինքը իր սիրտը ավելի ա նախանձում, ինչի երբ որը զոհ Աստված ընդունեց, իմը չէ, բայց հետո տեսնում ենք, որ Աստված գալի ասում ա, տղա ջան, իմ ուզած ձևով, որ անեիր, արդյոք ես պիտի չընդունեի, և մենք էստեղից հասկանում ենք, որ այդ զոհը շատ կարևոր զոհ էր, սիրելիներ, որ հետագայում դարձավ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը մեր համար,
Որտեւ առաքյալը ասում է, որքան էս նոխազների, անասունների արյունը, եթե մարդուն սրբում է, չէ՞, մեղքերից, ապա ինչքան որ Հիսուս Քրիստոսի արյունը էլ առավել եւս, այդ սուրբը իր արյունը ո՞նց կարա մեզ մաքրի, էլ ավելի սրբի։ Ճիշտ է, Փառք ասում է, տիրոջ էս սքանչելի զոհի համար։ Եվ տեսնում ենք, սիրելիներ, որ այս զոհը շատ կարևոր մի բանի համար է, որպեսզի մարդկային կյանքի վրա մահը մի անգամից վրա չհասնի, այլ ինչ լինի, որոշ ժամանակ մահը հետաձգվի։ Մենք այսօր այդ ժամանակի մեջ ենք, սիրելիներ։ Մեզանից ամեն մեկը մինչև Հիսուսին դառնալ, ով որ այս աշխարհը գալի ծնվում, գիտի հենց այդպես էլ ծնվել, աննպատակ եկել աշխարհ։ Բայց դժբախտաբար շատերը չեն հասկանում, որ այս երկրավոր կյանքը ինձ ու քեզ տրված է մեկ նպատակի համար, որ այս երկրային կյանքի մեջ կարողանամ ճանաչեմ իմ ստեղծող Աստծուն, քանի դեռ ժամանակ կա, որովհետև ամեն օր մարդը ծնվելուց հետո ինչ է լինում, ամեն օր մոտենում է մահվանը, սիրելիներ, ամեն օր, ինչքան մենք քնում արթնանում ենք, այդքան մենք մոտենում ենք մահվանը, սիրելիներ։ Բայց մինչև մահվան մոտենալը մեզ թվում այդ ժամանակը հլը չի հասնի, հետին չի վերաբերվում։ Օրինակ շատ ա եղել, տեսնում ենք մեր կողքը մարդիկ են մահանում, մենք մտածում ենք, մենակ ինքը կարար մահանալ, հլը հետին չի վերաբերվում, մենք անգամ չենք էլ ուզում դրա մասին խոսանք։ Ես շատ երիտասարդներ գիտեմ, կամ մարդիկ գիտեմ, տարեց կանայք և տղամարդիկ, երբ որ խոսք ա գնում, կներեք, կոպիտ ասած, մահվան թեմայով կամ մեռելների թեմայով, ասում ա, բա այդ թեման փոխեք, ես վախում եմ, այդ թեմայից մի խոսացեք, լանցեք ենքով։ Շատ նասենց, շատ մարդիկ կան, ինչի, իրանք խոսենք հարսանիքներից մենակ, ուրախ կյանքից, հաճույքներից, լավ առևտրից, ավտոից, հեռախոսից, շորից, բայց ոչ այդպես բաներից։ Տեսեք, Սատանան ինչ է անում, Աստված նրանց արեց, որ այս ժամանակավոր կյանքի մեջ ես կարողանամ իրան ճանաչեմ, նույն ձևով Աստծո հակառակորդը Սատանան այս ժամանակավոր կյանքի մեջ ինքներ իրա գործն աշխատում անի, ինչ անի, ինձ այդպես անիմաստ գունավոր բաներով խափի, շեղի, որ ես հանդարտ այդ իմ ժամանակավոր երկրային կյանքի մեջ Աստծուն չճանաչեմ, հանդարտ չմոտենամ։ Ուրեմն շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք հասկանանք, որն է այս կյանքի նպատակը։ Կյանքի նպատակը մենակ աշխարհ գալ, ամուսնանալ, երեխա ունենալ, գործ ունենալ, չգիտեմ, թոր մեծացնել, ամուսնացնել, վերջում մեռնել, գնալը չի։ Սրանք երկրորդային, երրորդային նպատակները։ Այս ամենի գլխավերևում ինչ որ թվարկեցի, դիլինի Հիսուս Քրիստոս Աստվածը, ընտանիք Հիսուսով, երեխաների դաստիարակություն Հիսուսով, աշխատանք Հիսուսով, ամեն ինչը առանց Աստծո պետքա մեր կյանքի մեջ չբովանդակվի, սիրելիներ, միայն Աստծո պետքա բովանդակվի։ Եվ այս զոհը շատ կարևոր, շատ-շատ կարևոր դեր խաղաց մեր կյանքի մեջ, սիրելիներ, որ մենք կարողանում ենք այս երկրավոր կարճ կյանքի մեջ մոտենալ մարդկանց և ասել, որ փրկության ճանապարհը Աստված տվել է, վերջին անգամ համայն մարդկությանը, դա իր որդին Հիսուս Քրիստոսն է, որպեսզի ով որ նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Սա է հիմնական պատգամը, սիրելիներ, սա էր այդ զոհի գլխավոր իմաստը, որ Աստված արեց, որպեսզի մենք այդ պահին ֆիզիկական մահ չունենանք, այլ մեր մահը դանդաղ ներգործի մեր վրա, մինչև մարդը կարողանա մոտենա ճանաչի Աստծուն։ Մենք այստեղից հասկանում ենք, որ հետագայում տեսնում ենք, որ այդ զոհերը արդեն նաև արեց Նոյ նահապետը, և այդ զոհը շատ հատկանշական էր, որովհետև իրանք իրենց պապերից լսել էին, Ադամից, այնուհետև Ադամի որդիներից, իրանք լսել էին, որ Աստծուն մոտենալ կարելի է միայն զոհով, և զոհի ձևն էր Աստված տվել մարդկությանը։ Եվ տեսնում ենք, որ ամբողջ հին ուխտի մեջ այդ զոհերով և այլն մարդիկ այդ մաքրություններ անցնելուց հետո եկավ մի պա, որ Աստված տվեց կատարյալ զոհը, իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն ես ուզեմ, որ այսօր մենք այս բանը, այս փոքր պատգամ ասեմ, փոքր լուսաբանում ասեմ, փոքր ընկալումը Սուրբ Գրքի մեր սրտերի մեջ հաստատ լինի, սիրելիներ, ինչի համար է այս զոհը, որ մենք ժամանակ ունենանք Աստծուն մոտենալու,
որը մահան կայթը մեր վրա չհասնի միանգամից, այլ մենք կարողանանք այս ժամանակավոր կյանքի մեջ ճանաչենք մեզ ստեղծող, մեզ արարող Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Շատ կարևոր բան է, սիրելիներ, սա քրիստոնեության առանցքային հարցերից մեկն է։ Երբեմն մարդիկ կարդում են եւ ասում են՝ լավ, ինչի այդ շորը ինչ կարիք կար հարցներ, ինչ գիտենք, որ այդ շորը օգնեց իրանց, ինչ արեց, ինչ չարեց, տարբեր տեսակի ենթադրություններ կարող ենք անել։ Բայց իրականության մեջ, երբ որ կարդում ենք Աստվածաշունչը, տեսնում ենք, որ այդ զոհը հատկանշական եղավ, ինչպես Ադամի ու Եվայի համար, սիրելիներ, ճիշտ այսօր Հիսուսով մեր համար այդ զոհը շատ կարևոր։ Մարդը ուզի, ինքը այս ժամանակավոր կյանքի մեջը, եւ ինքը երկու ճանապարհ ունի։ Այս երկրավոր կյանքի մեջ օրերից մի օր կամ պետքա ճանաչի Աստծուն, կամ առանց ճանաչելով գիտենք ինչա լինելու իր վերջը, Աստված ասում է։ Եվ մենք պետքա լինենք այդ մարդիկ, պետքա լինենք Քրիստոսի այն հետևորդները, որոնք կարող են այս բարի լուրը մարդկան ստանել, ասել, որ գիտես, բարեկամ, հարազատ, եղբայր, քույր, այս երկրավոր կյանքը միայն դրա համար չի, որ ես ու դու վայելենք, այլ նրա համար է, որ մենք կարողանանք ճանաչել մեր Տիրոջը, ճանաչել Հիսուս Քրիստոսին, մոտենանք, մեր կյանքը նվիրենք իրան և փորձենք այս երկրավոր ժամանակավոր կյանքի մեջ ունենանք հավիտենական կյանք։ Հավիտենական կյանքը մեր համար, սիրելիներ, այստեղից է սկսում։ Այն պահից, որ մարդը հաշտությունը կրկում առաստված, մարդը մոտենում է Աստծուն, ընդունում է Հիսուսին իր սրտի մեջ, ինքը հավիտյան ապրում է։ Հիսուս ինքը ասաց. Ասաց, ով որ մեռնի, թեև մեռնի, պիտի ապրի, բայց ով որ չի մեռել, հավիտյան պիտի ապրի։ Երբ որ գաթերը։ Նայեք, ինչ սքանչելի բան է։ Մեզ թվում է, թե մենք հենց գնանք երկինք, նոր ընդեղից սկսում է երկնային կյանքը, ոչ, երկրի վրայից է սկսում։ Մի շատ սուրբ մարդ հետաքրքիր խոսքեր էր ասել, ասում է, Հիսուս Քրիստոսի հետ փոխհարաբերությունը երկինք գնալուցս հետո չպիտի լինի, այլ երկրի վրայից պիտի սկսվի։ Տեսեք, այս 1-2 ամիսները ինչ սքանչելի ամիսներ էր եղբարակցության մեջ, Աստված հետաքրքիր վարդապետների, հետաքրքիր հոգևորականների բերեց մեր մեջ, և ինչն էր զարմանալին, եթե ուշադիր եք, եթե հիշում եք երկու այդ հոգևոր այդ վարդապետի և Տերոր ասելիքները ինչ էր, ով գիտի, ամենապարզ բաներ մեր սիրելիներ։ Պարզ բաներ չէր ասում, էի, իրանք չէին ասում, պարզ բաներ էին ասում։ Ով ես դու Հիսուսի համար, առաջինը, ո՞նց է քո աղոթքի կյանքը, ո՞նց է քո ընթերցանության կյանքը, պարզ են փոքր տարական բաները, մինչև ես Աստծո համար մեծ բան չլինեմ, իմ միջոցով Աստված չի գործելու, մինչև մենք առանձնացված չլինենք Հիսուսի համար, Աստծո համար, ինչեր էլ դնենք անենք, սիրելիներ, կստացվի այն խոսքը, կիրականանա մեր վրա այն խոսքը, որ ասում է, ինչ օգուտ ամբողջ աշխարհը շահես, քո հոգին կորցնես։ Բայց մեր Տիրոջը պետք է առաջինը ինչը, մեր սիրտը, մեր հոգին, հետո նոր մնացածինը։ Ամեն մեկս փոքր, քիչ այս բաների մեջ սրբությամբ, հավատարմությամբ, անկեղծությամբ կարողանանք մեր կյանքը շտկել Աստծո առջը։ Էսի ամենակարևոր բանն է։ Քրիստոնեական կյանքը շատ պարզ է, երբ որ մենք Հիսուսին ենք լսում, երբ որ մենք Սուրբ Հոգով ենք առաջնորդվում, բայց շատ դժվար է, երբ որ ես իմ խելքով, իմ հանճարով, իմ իմաստությամբ եմ գնում, ոնց որ Ադամը, հա, մեղ գործելուց հետո իր խելքով փորձեցին իրանց մեղքությունը ծածկել, շատ կաշտ եղավ, նորից ինչ եղավ, Աստված միջամտեց, որ իրանց մեղքությունը ծածկվի։ Նույն բանը այսօրը, Աստված է միջամտում, որ մեր մեղքությունը ծածկվի, Աստված է մեզ հարցնում, Հիսուս Քրիստոս արդարը, մեր մեջ ունենալով մենք արդար ենք լինում, թե չէ մենք ես ամենամեղավոր մարդիկ ենք, բայց Հիսուսը մեր մեջ գալով ինքը իր արդարությունն է մեզ տալիս, սիրելիներ, ինքը իր կյանքն է մեր մեջ դնում։ Ես կուզեմ, որ Տիրոջ շնորհքով մենք կարողանանք իրոք այս հոգևոր կյանքը ապրել, սիրելիներ, և ապրենք շատ պարզ փոքր բաներից սկսելով։ Միգուցե մեզանից շատերս ընկած ենք իներցիայի մեջ, հոսքի մեջ գնում ենք, որ իրոք մենք գիտակցում ենք, որ պահանա կանգ առ տալու, բայց չենք կարողանում այդ կանգ առ տալու։
Միգուցե շատերս էլ հենց անհուսության վիճակների մեջ ենք, որ մտածում ենք վերջ, այլևս ինձ ներում բեկում չկա, ես այդքան անգամ փորձեցի, միևնույն է չի ստացվում, անօգուտ է, հավես չունեմ, էլ ոչ կգնամ քարոզի, ոչ հոգևոր կյանքով կապրեմ, ոնց ստանում է կյանքը, այդպես էլ կգնամ, այս էլ մյուս սխալն է։ Եվ մեզանից շատերն են, որ մտածում ենք, ինչ լավ է, ես միշտ քարոզի եմ գնում, Հիսուսի մեջ եմ, Աստծո խոսք եմ կարդում, աղոթում եմ, ինչը պետք է տեղը տեղին, ես էլի մյուս վատ կողմերից մեկն է։ Մենք միշտ չպետք է բավարարվենք, միշտ, հենց ասինք լավ է, իմացի, որ վատ է։ Ես էր, ամենակարևոր բանը, ասում է, ահով ու դողով գործեք ձեր անձերի փրկությունը, այսինքն ամեն օր մենք չպիտի ասենք, ես արդեն հոգևոր մազերը սպիտակացրած քրիստոնյա եմ, ամեն ինչ գիտեմ, ոչ, հոգևոր կյանքի մեջ, ամեն օրը նոր օրը, և նոր օրվա մեջ նոր առաջնորդություն է մեզ պետք, Աստծո խոսքով առաջնորդություն է պետք, այդ փորձությունը, այդ դժվարությունը, այդ հիվանդությունը, չգիտեմ, այդ խնդիրը լուծելու համար։ Մենք մեր փորձառությանը շատ քիչ ապավինենք, սիրելիներ։ Փորձառությունը լավ բան է, բայց երբ որ մարդը ամբողջովին հենվի այդ փորձառության վրա, ինքը կարա նորից կործանվի, հոգևոր կյանքը կարա կորցնի։ Դրա համար եկեք միշտ, սիրելիներ, ահով ու դողով մոտենանք Աստծուն, մեր հոգևոր կյանքերը շատ ուշադիր լինենք, քննենք մեր կյանքերը, և եթե պետք է կանգառ տանք, ամեն բան թողնենք, կենտրոնանանք, սթափվենք, նորոգվենք և նորից գնանք առաջ, սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ այս բանի մեջ ժիրանի, և միշտ հիշենք, որ Հիսուս Քրիստոսը եկել է հենց դրա համար, որ մեզ օգնի այդ ընկած վիճակից հանի, որ մեր բեռները վերցնի, մեր հոգսերը վերցնի, մեզ եթե խաղաղություն չունենք, խաղաղություն տա, և այս վիճակների մեջից մեզ անցկացնի։ Մեկ բան է մնում, որ անենք, անկեղծ խնդրենք, անկեղծ նվիրում ունենանք, և մեր սիրտը իրոք անկեղծ Աստծո առջև բացենք։ Տերը թող օրհնի ամենքիս, իր անվան ու պարգի համար, ամեն։